Շուգակաթ հեռուստանկերության եթերում օր 6-րդն է եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Պատմության ինստիտուտի տնօրեն պատմաբան Աշոտ Մելքոնյանին։ Ողջույն ձեզ, պարոն Մելքոնյան։ Բարի ձեզ։ Մեր պատմահայր Մովսես Խորենացին հետարքիր ասույթ է պահպանել իր հայոց պատմության կոթողի մեջ՝ Սամանք Քաջած Զենն Յուրյանց, որքան հատան է, այնքան ունի։ Քաջերի սահմանը, չափը իրեն զենքն է, որքան խփեց, դա իրենն է, այդքանն է։ Մենք այս ապրիլյան էսկալացիայի օրերին զանազան արձագանքներ տեսանք, զարմանքի նշան, ոգևորության նշան։ Ասում է, պատմությունը լավագույն ուսուցիչն է ընդհանրապես։ Այս արտահայտությունը կամ այս ճշմարտությունը, կարելի ասել, մեզ համար գաղտնիք էր, եւ ինչու այս ճշմարտությունը չի միշտ առաջնորդել մեզ, մանավանդ որ մենք պատմության հարուստ փորձ ունենք, եւ սխալների առումով, եւ նաեւ հերոսական դրվագների առումով։ Գիտեք, ժամանակի ընթացքում մեր մոտեցումները պատմական շատ երևույթների նկատմամբ փոխվեց։ Այդ տեսեք, երբեմն ասում են, որ մեզանում պատմությունից դասեր չեն քաղել, բայց ես ուղիղ հակառակ կարծիքին եմ, որտեվ այդ դարը պատմությունը, մեր պատմության դարը էջերը մեզ ստիպել են, որ միշտ հետևություններ անենք դրանից։ Եվ դուք տեսեք, 1988 թվականի փետրվարից սկսած, երբ որ Սումգայիթը տեղ ունեցավ փետրվարի վերջին, հայ ժողովուրդը միանգամից հակազդեց, ինքնապաշտպանական բնազդ խոսեց նրա մեջ, նորից ցեղասպանություն, թույլ չենք տա։ Տեսեք, հիմա եկել եմ իրավիճակ է ստեղծվել, երբ որ նույն ցեղասպանության խնդիրը անդադ շոշափում է նաև Արցախի կապակցությամբ, որտեղ Ադրբեջանի ղեկավարության հռետորաբանությունը, որը չի սահմանափակվում միայն Արցախը գravelով, այլ նաև ամբողջ Հայաստանի մասին է խոսք գրում, որտեղ նրանց կարծիքով իբր թե սա արևմտյան Ադրբեջանն է, արևելյան Հայաստան ասվածը ստեղծել են ռուսները, դա արեստական է իրականության մեջ իբր թե, եւ դա աղվանական մշակութային եւ քաղաքական շարավիղների արտահայտությունն է, որ իրականում իբր թե Ադրբեջանն է։ Եվ տեսեք, այս ամբողջը մեզ համար դաս է հանդիսացել, որ մենք մեր մտածելակերպը փոխենք, եւ ամենակարևորը, այս անկախության 4-րդ դարի շրջանակներում մեզ մոտ մտածողության փոփոխություն տեղի ունեցավ, եկավ մի սերունդ, որը որ չգիտի թե ինչ բան է խորհրդային միությունը, որտեղ Հայաստանի, խորհրդային Հայաստանի հանրապետությունը իրենից ներկայացնել դարձյալ պետականության որոշակի դրսևորում, եւ հիմա անկախության պայմաններում նա բացարձակապես չի պատկերացնում օտար տիրապետություն, այդ թվում ինչու՞ չէ նաեւ խորհրդային կամ ռուսական տիրապետություն, եւ առավել եւս Արցախի երիտասարդությունը, որը որ երբեւե ադրբեջանցի թուրք չի տեսել։ Եվ սա նշանակում է մտածողության մեջ փոփոխություն տեղի ունեցավ, եւ այդ ցերունդը մեծացավ նոր ստատուս քվոյի պայմաններում, եւ ձեր ասացի պես քաջ զինվորը եկավ իր սուրը խրեց, որ սա իմ հայրենիքն է, նրա տերն եմ, եւ բացարձակապես նրանից մեկ քայլիսկ չեմ նահանջելու։ Տեսեք, նախորդ ցերունդը գուցե ինչ-որ առումով հաշտված լիներ Դաշտային Ղարաբաղի Ադրբեջանի կողմից յուրացման իրողության հետ, եւ մի ցերունդ կար, որը կարծես չէր ուզում համակերպել այն հանգամանքի հետ, որ ազատագրված տարածքները իբր թե դրանք հանդիսանում են գրավյալ տարածքներ, բայց այս ցերունդը լրիվ ուրիշ մտածողությամբ է եկել ասպարեզ, եւ պատմությունից դասեր քաղելով նաեւ ավակների ցերունդը մենք արդեն մտածելակերպի մեջ հեղափոխական այսպես առաջընթաց ունեցանք, որն էլ այսօրվա մեր հայ ազգի ամենամեծ առավելությունն է հարևանի համաձայն։ Որպեսզի մենք օտարների հետ, ուրիշ պետությունների հետ, լինեն դաշնակից, լինեն բարեկամ, լինեն մարտավարական գործընկեր, չէ՞, այսօրերին շատ է այս արտահայտությունները օգտագործվում, տնտեսական, քաղաքական, չգիտեմ, ռազմական համագործակցության կտրվածքով, այնուամենայնիվ պետք է ուժեղի դիրքերից հանդես գանք։ Թույլի հետ ինչպես կարող են դաշնակցել, տկարի հետ ինչպես կարող են դաշնակցել, ոչ արժանապատիվ կեցվածք ունեցող, այսպես ասած, ղեկավարության հետ ինչպես պետք է դաշնակցեն։ Հիմա մեր զինվորը իր գործը արեց եւ անելու է։ Մեր զինված ուժերը պատրաստ են դիմակայելու որևիցե մի ոտնձգության։ Բայց այս ամենը քաղաքական կապիտալի վերածելու ինչ հնարավորություններ մենք ունենք։
կա այն թյուր կարծիքը, թե 1992-94 թվականների Արցախյան պատերազմի ժամանակ մենք հաղթեցինք, որովհետև այդպես կամեցավ Ռուսաստանը։ Սա շատ վտանգավոր տեսակետ է։ Ռուսաստանը բացարձակապես այստեղ կապ չունի, մենք հաղթեցինք, եւ այդ հաղթական երթի մեջ Ռուսաստանը համոզվեց, որ մենք տարածաշրջանում գործունենք, եւ եթե ինչ-որ չափով օգնեց, պայմանավորված էր դրանով։ Ավելին ասեմ, 92 թվականի հունիսին, երբ որ մենք կորցրեցինք Շահումյանը, ինչու՞ չէ 91 թվականին կորցրեցինք Խանդարի շրջանի մի հատվածը, Գետաշենը, Կամոն, Մարտունաշենը, ինչով էր պայմանավորված, ռուսական գործոնով կորցրեցինք մենք, որտեղ Ռուսաստան այդպես կամեցավ։ Հլա ադրբեջանցիների հարցում պիտի ասենք, որ ձեզ էին օժանդակում ռուսները։ Ուրեմն տեսեք, մենք գործոն ենք եղել տարածաշրջանում, ապացուցեցինք, որ Հայաստանը, նորաստեղծ Հայաստանը ձևավորում է հզոր բանակ, որը եղանակ է ստեղծում տարածաշրջանում, եւ նոր եկավ Ռուսաստանի այսպես կոչված արդեն Գրաչովի օրոք հարաբերական օժանդակությունը, որովհետեւ նրանք հասկացան, որ մենք ռուսասեր լինելով, ֆորպոստ հանդիսանալով իրենց համար գործոնենք, եւ ուշադրություն դարձրեք, հայ-ռուսական ռազմավարական պայմանագրերը կնքվեցին հետո, զինադադարից հետո, այսինքն այո, Արցախյան պատերազմի ժամանակ մենք ռազմավարական դաշնակից չէինք Ռուսաստանին։ Շատերը միշտ օրինակ են բերում Շապոշնիկովի հայտարարությունը 93 թվականին, որ եթե հանկարծ թուրք զինվոր անցավ Ախուրյան հարակսը, համաշխարհային պատերազմ կնշան։ Դա չի նշանակում, թե Ռուսաստանը ռազմավարական դաշնակից էր այն ժամանակ։ Այն ժամանակ դեռ Ադրբեջանի եւ Հայաստանի մեջ այսպես հստակ տարբերություն դնելու խնդիր չկար, որովհետեւ Ռուսաստանը նպատակ ուներ իր ուժերը պահպանելու նաեւ Ադրբեջանում, սահմանների իսկողությունը պահպանել նաեւ Ադրբեջանի տարածքում, եւ հետո, երբ որ զգաց 14-ը, զանազանեց իրարից եւ արդեն նոր հակվեց դեպի հայկական կողմի հետ ռազմավարական հարաբերություններ ստեղծելը։ Ուրեմն տեսեք, մենք գործոն ենք այս տարածաշրջանում, հզոր գործոն, եւ հավատացեք, ռուսական կողմում 22 տարի անց, հրադադարից 22 տարի անց, ըստ երևույթին, մանավանդ զինվորականության շրջանում փորձելու հանգամանք եւս կար, թե այդ բանակը հաղթական, որի սերունդն է եկել, մեկ սերունդ է անցել դրանից հետո, արդյոք այդպեսի մնացել է, թե ոչ, եւ մեր ռազմավարական դաշնակիցը իրոք կրեպկի արեշեք, ինչպես շատ սիրում են ռուսներն ասել, ամուր ընկույզ է, թե ոչ։ Եվ տեսեք, մենք ապացուցեցինք, որ էլի ամուր ընկույզ ենք, եւ հիմա եթե Ռուսաստանի արտգործնախարարը կամ ասենք համապատասխան մյուս օղակների ներկայացուցիչները, որը սկսել են արդեն ճիպոտով խփելուց հետո բլիթ տրամադրել մեզ, սրանով է պայմանավորված։ Ուրեմն նշանակում է, որ այս սխալ մտայնությունը հուր հավիտյան մեր մտածելակերպից պետք է հանենք, որ մենք հաղթել ենք, որովհետև եւ ճակերտներ։ Ոչ, մենք հաղթել ենք, որովհետև մենք հզոր ենք, մենք ենք մեր ճակատագրի տերը, որից հետո դաշնակիցներ միշտ քո կողքին կգտնվեն, որտեվ հարգանք է առաջանում, երբ որ տեսնում ես մեր բարեկամ Վլադիմիր Սալավյովը, երբ խոսում է, չէ՞, Մոսկվայից, ինչ հարգանք ունի դեպի հայ զինվորը։ Մեր զոհված զինվորների մասին ասեց Անի Գիրոյի, նրանք հերոսներ են ասեց, եւ մեր հակառակորդի մասին ոչինչ չասաց, ընդհակառակը ընդգծեց, որ նրանց մեջ իլիպից մարդիկ կային, որոնք մորթում էին, գլխատում էին, ականջներ էին կտրում։ Ուրեմն տեսեք, մենք գործոն ենք, որի հետ հաշվի է նստում նաև արևմուտքը։ Ինչ եք կարծում, Մինսկի եռանախագահ երկրների մոտեցումը, ստատուս քվոյի պահպանման առումը, որ 22 տարի աղաղակում է Ադրբեջանը, թե 3 երկրներ, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ Ռուսաստան, ստատուս քվոյի կողմնակից են, չեն ուզում ոչինչ փոխել, մենք ճարատյալ, որ ես գրավեմ։ Այո։ Եվ հիմա տեսեք, նաև այդ ուժերը ինչ որ իմաստով կողքի քաշվեցին, որ մի հատ տեսնեին, թե Ադրբեջանը որ այդքան հոխորտում է, ինքը ի վիճակի է փոխելու իրավիճակը, եւ հիմա նրանց հավատացեք, այդ համանախագահները խոսելու տեղ ունեն։ Տեսակ, որ սա ճանապարհ չէր, եւ ի վերջո բումերանգի նման քեզի հարվածելու, որտեվ հարյուրավոր զոհեր տվեցիր, գուցե հազար, եւ վաղը մյուս օր Ադրբեջանում իրավիճակը փոխվելու է, եւ հասարակ պարզ ժողովուրդը դուրս է գալու իշխանությունների դեմ, մի բան, որ արդեն գործընթաց այնտեղ կարծես է սկսվել է։ Կարծեմ 3 շիա հոգևորականների են ձերբակալել այս վերջի օրերին, որոնք այդ էթնիկ խմբերի մեջ
ինքնորոշման այո, կամ խոսքը թալիշների մասին է, այո, խոսքը լեզգիների մասին է, դուք պատկերացրեք, նրանք եւ հյուսիս արևելքում եւ հարավ արևելքում ունեն էթնիկ երկու հանրույթներ, լեզգիները եւ թալիշները, որոնք որ անընդհատ խլրտումների մեջ են, եւ եթե հիշում եք 93 թվականին թալիշները հանրապետություն ստեղծեցին, մենք մոտ 1 ամիս առաջ մենք հերուստա կամուրջ ունեցանք թալիշ գործիչների հետ, այդ թվում նաեւ այդ ինքնակոչ հանրապետության ղեկավարության հետ թալիշական, եւ նրանք հստակ ասում էին, որ մենք թալիշներս ընկալում ենք Արցախյան հայկական բանակը որպես ազատարարի։ Եվ ուշադրություն դարձրեք, Ադրբեջանն ամեն ինչ անում է 93-94 թվին էլ ոչ մի կերպ թույլ տալու համար, որ Արաքսի ափով մեր առաջխաղացումը Հորադիզի ուղությամբ հաջողություն արձանագրի, որովհետև Հորադիզից կարճ ճանապարհ է դեպի Լենքորան, դեպի Ադրբեջանի ներկայիս Ադրբեջանի հարավ արևելյան հատվածը, նշանակում է Իրանից կտրելու վտանգը մշտապես իր աչքի առաջ տեսնելով, ոչ մի զոհի առաջ կանգ չառավ Ալիևի ղեկավարությունը, հայր Ալիևի, որ 94 թվականի հունվարի սկզբին կարողացավ Հորադիս Կահերանը հետ բերել։ Մեծ զոհերի գնով։ Ուրեմն տեսեք, վախենում է, որ կարող է նման երևույթ տեղի ունենալ։ Հաջորդ ուղությունը հյուսիս արևելք Թալիշի ուղությամբ դեպի լեզգիների հայրենիքը, իրական Լեզգիստանը, հարավային հատվածը գտնվում է Ադրբեջանի տարածքում ներկայիս, հյուսիսային հատվածը Դաղստանի մեջ է, Ռուսաստանի Դաշնության, սրանք լուրջ վտանգներ են Ադրբեջանի համար, եւ այն էթնիկ հանրույթները, որոնք որ կրոնական, զանազան այլ գործոնների ազդեցության տակ ինքնությունը կարծես թե կորցրել էին, այժմ արթնացել են, եւ ադրբեջանական կողմի տարբերություն 90-ական թվականների սկզբի, երբ որ ուներ իսլամական աշխարհի ավելի մեծ համերաշխությունը, այժմ չունի։ Դուք հիշեք Բասաևի ելույթները, որ հիմա համացանցում դրված են, ասում են մեզ տարան Ադրբեջան հրավիրեցին վասն իսլամի կռվելու, հետո մենք համոզվեցինք, որ այստեղ ոչ մի իսլամ չկա, երբ հայերը սկսեցին կրակել, մեր թիկունքում տեսանք ադրբեջանցի զինվոր չմնաց, մենք դարձել ենք մսաղած, ես անմիջապես հրահանգեցի լքել Ադրբեջանը եւ հասկացա, որ մենք դառնում ենք թնդանոթի միս։ Այսինքն, այ տեսեք իսլամական երկրների կազմակերպությունների համահավաք եղավ վերջերս Ստամբուլում, չէ՞։ Մեզ մոտ մի տեսակ անհանգստությունը սկսվեց, անդադ լրագրողները զանգահարում էին, սա ինչ վտանգ է, ասի ոչ մի վտանգ էլ չկա, լավագույն դեպքում, վատագույն ասեմ այսպես, մի հայտարարություն կարող են ընդունել, բայց գործնական հողի վրա, որ դու սպասես Պակիստանը, որոնում չէ մա չի ճանաչում Հայաստանի Հանրապետությունը, պիտի գա նրա փոխարեն կռվի, չի լինելու նման բան։ Համերաշխության հայտարարություններ, այն էլ ձախողում, քանի որ Լիբանանը եւ Իրանը ձախողեցին այդ ամբողջ համատեղ հայտարարության հրճակումը, եւ իրականության մեջ հաջողություն չունեցան ադրբեջանցիները իսլամը մեր դեմ օգտագործելու համար, առավել եւս որ իրենք խնդիր ունեն լինելով շիաներ, այսօր աշխարհում լուրջ կռիվ է ընթանում իսլամի ներսում, եւ բորբոքվել է շիա եւ սուննի թևերի կռիվը, եւ ի վերջո Սիրիայում կռիվը դրա շուրջ է, թե ինչու պիտի Ալավի, այսինքն շիա ղեկավար Բաշար Ասադը, որ լինելով փոքրամասնություն, ղեկավարի մեծամասնությանը սուննի, եւ հիմա տեսեք ինչ է ստացվում։ Իլիպը, որը որ սուննի է եւ կռվում է շիաների դեմ, Ադրբեջան լինելով շիա, ստացվում է մի զարմանալի իրավիճակ։ Որոշ իլիպականներ գալիս կռվում են շիա երկրի համար, բայց նույն իլիպում կան նաեւ ուժեր, որոնք դեմ են, որ իրենցից մարդիկ կան կռվեն հայերի դեմ, որովհետև շիաները նրանց համար անընդունելի են, Իրանը անընդունելի է, Ադրբեջանն անընդունելի է, զարմանալի բարդ իրողություն է, եւ այս բարդ իրողության մեջ կան հանգամանքներ, որոնք միմիայն հայանպաստ են մեզ համար։ Ավելին ասեմ, կարող է զարմանալի թվայ, թե պնդեմ, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև գիտեք, որ հակասություններ կան, մենք այդ որ Էրդողանը եւ Ալիևը ամեն անգամ գրկախառնվում են, եւ ադրբեջանական լրատվության միջոցները ծիծաղելի ձևով գրում են, այս անգամ Ալիևի հասցեին Էրդողանը 21 անգամ եղբայր բառը գործածեց, նաև նրա հասցեին 18 անգամ, դնում հաշվում են խորհրդային ժամանակների նման, թե քանի անգամ Լեոնիդ Բրեժնևի անունը տվեցին, այսպիսի խայտառակ մակարդակի հարաբերություններ գործուն են, բայց իրականության մեջ, որ խորանում ես, դու տեսնում ես, որ նույնիսկ Թուրքիայի համար հզոր Ադրբեջանը ձեռնտու չէ, այսօր Ադրբեջանը անընդհատ հայացքը դեպի Թուրքիայի ավակ եղբայր, որտեղ ինքը նեղության մեջ է, վաղը եթե Աստված մի արասցե նա հզորանա եւ Ղարաբաղի հարցը եւ հայկական հարցը ընդհանրապես հոգուտ իրեն լուծի եւ դուս գա դեպի աշխարհ իր նավթային ռեսուրսներով,
Այն ժամանակ բնականաբար Թուրքիայի եւ նրա հարաբերությունները արդեն նոր հարթության վրա կհայտնվեն։ Ավակ եղբայրը կարող է հանկարծ դառնա Ադրբեջան, ինչպես ավակության են ձգտում նույն Ղազախստանը, նույն Թուրքմենիան, նույն Ուզբեկստանը։ Պարոն Մելքոնյան, երբեմն պատերազմելով, հարցակվելով, ինչ որ իմաստով նաև այդ հարցակման արդյունքում թշնամուն մեծ զոհեր և ավերածություններ պարտադրելով է, որ խաղաղության ենք հասնում մենք։ Ես նաև հոգևոր տեսանկյունից ասեմ, որ Քրիստոս երանների մեջ մի հետարքիր այսպես երանի ունի, որ երանի նրանց, ովքեր խաղաղարար են, որտեղ նրանք պետք է Աստծո որդի կոչվեն։ Այսինքն, երբ որ մենք ոչ միայն պաշտպանվում ենք, չենք կարող մենք անընդհատ, այսպես ասած, վահանը դնենք և դիմացինը նետահարի մեզ։ Մի օր այդ վահանը ծակվելու է, մի օր մի տեղից, այն ինչ որ ամեն օր մենք մի զոհ ունենում ենք, խոցելի ենք դառնում ենք, ամեն օր մի զոհի կամ վիրավորի գույժ ենք ստանում սահմանից։ Ինչպես եք դուք նայում խաղաղությունը պարտադրելու մեր հնարավորությունները, կանխարգելիչ կամ չգիտեմ ոնց ա ռազմագիտության մեջ ընդունված պատերազմի կամ հարվածի միջոցով։ Ուրեմն, քանի որ դուք հոգևորական եք, փորձեմ նաև մեր եկեղեցու քրիստոնեության դիրքերից խոսել, որտեղ մեզ Աստվածաշունչը սովորեցնում է, որ սիրիր թշնամուդ։ Այդ արտահայտությունը չի վերաբերում միջ ազգային հարաբերությունների։ Շատ լավ, ես ուրիշ բան եմ ուզում ասել, հաստատել ձեր մտահոգությունը այդ առումով։ Ուրեմն, երբ որ Ավետիք Իսակյանին հարց են տալիս, շվեցարացի մի լրագրող, ասում է, վարպետ, այդ բառնել սովորել էր հայերից, որ դուք, լինելով քրիստոնյա մարդ, ապրել եք Ֆրանսիայում, Շվեցարիայում, Իտալիայում, ինչու անընդհատ թուրքերի դեմ եք խոսում, չէ՞ որ Քրիստոսը սովորեցնում էր սիրիր թշնամուդ։ Գիտեք ինչ է պատասխանել վարպետը։ Ասել է, երբ Քրիստոսը դա ասել, այն ժամանակ թուրքեր չկային։ Ուրեմն, այնպես որ մենք քրիստոնեական այս մոտեցումը թուրքերի պարագայում պետք է կողքի դնենք, որտեվ այդ թուրքերի մասին Քրիստոսը չի ասել։ Բայց երբ ունեցել նման մոտեցում։ Ես ուղղակի մեկ էլ զարմանում եմ։ Առավել ևս։ Չէ, բայց կարող են ցույց տալ մի հոգևորականի, մի քարոշչի, մի, չգիտեմ, պատմագիրք, մի հոգևոր ստեղծագործություն, որտեղ հոգևորականը կոչ է անում զենք վերցնել, չպաշտպանվել, չգիտեմ, հանձնվել, նման մի բան դուք հանդիպել եք։ Սուրբ գրքում հանդիպել եմ, բայց հոգևորականի Սուրբ գիրքը մեկնաբանության կարիք ունի, ես Սուրբ գիրքը մեկնաբանվում է եկեղեցու ծոցի մեջ եւ վարդանանց քաջերի սրբադասումը լավագույն մեկնությունն է այդ արտահայտության։ Այսօր ես կարծում եմ մենք նույն բանն ենք բնդում։ Այո, այսօր էլ ես անցած զրույցներից մեկի ժամանակ մի միտք արտահայտեցի։ Հիսուս կուզի, որ այս տարածքը գրավեն եւ իր անունը այլևս չհնչի։ Դա էմես քարոզել Հիսուս։ Հին կտակարանում տեսնում ես ամբողջ պատերազմներ ու կռիվներ եւ շատ նորմալ են դրան վերաբերում, Մովսեսից է սկսած։ Լավ, թողնենք այդ թեման, իմի վերադառնանք ձեր ասած խնդրին։ Կարող ենք մենք թշնամուն պարտադրել զինադադար, նոր զինադադար, իրական եւ ինչու՞ չէ պայմանագիր։ Միանշանակ կարող եմ ասել, այո, կարող ենք պարտադրել, ինչու՞։ Հիմա այդ զինատեսակների բալանսի խախտումը, որը բավականաչափ հասկանալի պատճառներով մեզ անհանգստացրել է, հավատացեք, զինվորի ոգու համեմատությամբ երկրորդական է։ Ցավալիորեն այս քառորյա պատերազմի ժամանակ տեղի չունեցավ այն, որին ես սպասում էի, դա մեր պայմանագրային ժամկետային ներողություն, ժամկետային զինծառայողի հանդիպումն էր ադրբեջանցի ժամկետային զինծառայողին։ Մեր հակառակորդը, ինչպես մենք կոչում ենք իրենց, նրանք մեզ դուշման ու թշնամի են ասում, բայց պետք է ասենք երևի թշնամին, օգտագործել է այդ ուժը միմիայն թնդանոթի դիմաց կանգնած, հեռավորությունից, տանկից կրակելուց, բայց մարտական գործողությունների մեջ եղել են նրանց այսպես հատուկ ջոկատայինները։ Երբ որ տեղի ունենար, որ արդեն է սկսվել էր հյուսիս արևելքում, Մատաղիսի եւ Թալիշի հատվածում, մեր դիրքերը վերականգնելուց հետո, թարթար, այժմ հոր թերթեր հորջորջված, նախկին Միրբաշիրի ուղությամբ եւ դեպի հյուսիս Կոյունլու գյուղի հատվածում, դա նշանակում է, որ մեր զինվորն արդեն գնում էր ուղղակի շփվելու, ինչպես
ժամկետային զինվորին ադրբեջանցի, այնպես էլ խաղաղ բնակչությանը։ Դուք ուշադրություն դարձրեք համացանցում առկա նյութերը, երբ որ մի քանի գյուղերի բնակիչներ հարձակվել են մի փող գնդապետի վրա և փնովում են նրան այն բանի համար, որ դուք կրակում եք հայերի վրա, զինատեսակները շարել եք ադրբեջանական գյուղերում և պատասխան կրակի պայմաններում տուժում ենք մենք և տուն չի մնացել, պատուանու դուր չի մնացել, քանդվել է և արդեն չդիմացավ փող գնդապետ և սկսեց հարվածել գյուղացիներին։ Սա ինչի մասին է խոսում, որ ադրբեջանի կողմից այդ հապշտապ հրադադարի մասին մեջտեղ բերելու հանգամանքը հենց դրա վկայությունն է, որտեղ արդեն ճակատը բացվում էր և ադրբեջանական որոշ լրատվական միջոցներ լուրերը սկսեցին տարածել, որ ականապատվում է թարթար գետի վրայի կամուրջները, ականապատվում են և մեկ արդեն պայթեցրել են հայերի մուտքը թերթեր կամ միրբաշիր կանխելու համար նրանք միջոցներ են ձեռք առնում։ Այսինքն այդ վայնասունը, որ հատուկ է մեր հակառակորդին թշնամուն, արդեն սկսվում էր այդ գործընթացը։ Եվ անմիջապես այս հրադադարը և ադրբեջանական զինուժի ղեկավարության չիմացությունը Մոսկվայում այդ բանակցությունների ժամանակ, թե իրեն ձեռքին իբր թե Թալիշն ու արդեն մատաղիսը գտնվում են, այդ դիրքերով էլ սկսել են մեզ հետ այնտեղ բանակցել Մոսկվայում։ Պատկերացնում եք, երբ որ իրականությունը լրիվ այլ էր։ Հետո իրենք են պարզել, որ այս ամբողջը քարոշչության արդյունք է, նախապես ուրեմն տեսանյութեր են պատրաստել տարբեր տեղեր, թե Թալիշում ինչպես պիտի բարձրացնեն դրոշ, մատաղիսում ինչպես, ծոր ցուցանակի մոտ պիտի կանգնեն, ընդհուպ մինչև իրենց ասած Խանքենդի, իբր Ստեփանակերտ պիտի գան հասնեն, և արդեն այդ նյութերը պատրաստել են իրենք քարոշչական նպատակով և տեսակ ինչպես ծախողվեցին։ Այո, հրադադարը այսօր մենք իրենց կարող ենք պարտադրել վերածելու պայմանագրի, ուրիշ երկ ես չեմ տեսնում, կամ էլ երկրորդ ճանապարհը պիտի լինի այն, որ ադրբեջանական ժողովուրդը վերջապես հասկանա, որ այս Ալիևյան ռեժիմը իր համար մահաբեր է, բարիս բուն իմաստով, իրենց զավակներն են գնալու զոհվեն, և դրա մասին անընդհատ արդեն խոսում են մայրերը ադրբեջանցի։ Միայն հարվածելով կարելի է այդ հիտակցությանը բերել իրենց։ Եվ տեսեք, այդ պայմաններում նրանք բնականաբար պիտի դնեն իշխանապողության հարց։ Տեսեք, քաղաքակիրթ աշխարհում, որի մասը դառնալու հավակնություն ունի նաև Ադրբեջանը, բաժանման վարչատարածքային, պետական կազմավորումների քաղաքակիրթ ձևեր ունի։ Օրինակ, միշտ օրինակ եմ բերել Չեխոսլովակիայի օրինակը։ Սլովակները հայտարարեցին, որ չենք ուզում ապրենք չեխերի հետ։ Չեխերն էլ գիտեք ինչպես հակադարձեցին։ Իսկ ձեզ թվում է մենք ուզում ենք ձեզ հետ ապրել։ Մենք ձեզ ընկալում ենք որպես բեռ։ Եվ հանրաքվեի արդյունքում երկու պետություն ստեղծվեց՝ Չեխիա և Սլովակիա։ Խորվաթիան անջատվեց, Սլովենիան անջատվեց, Մակեդոնիան անջատվեց, Չեռնոգորիան անջատվեց, որ սերբական պետություն է, որ անտրամաբանական էր։ Եթե ժողովրդի մեծամասնությունը որոշում է, վերջացավ։ Հիմա ադրբեջանական տրամաբանությունը, դուք պատկերացրեք, զենքի ամեն բոլոր տեսակներից կրակ բացելով Արցախի հայության մեր զինուժի վրա, դրանից հետո նա դեռ հույս ունի, որ ակնկալում են, որ պետք է այդ ժողովուրդը այսպես կոչված տարածքային ամբողջականությունը, երբ որ լսում է ես Բյուրբյուլ օղլուն նրանց դեսպանին, ասում է ուզում է աշխարը ընդունի, ուզում է չէ, միջազգային իրավունքը ենթադրում է տարածքային ամբողջականություն, հայերը պետք է այնտեղից դուրս գան և մենք պետք է վերականգնենք մեր տարածքային, բայց դրա հնարավորությունը մենք տեսել ենք պատմության մեջ։ Իդեմս Ալեքսանդրապոլի պայմանագրի, Մոսկվայի պայմանագրի, Կարսի պայմանագրի։ Այո, այդ պայմանագրերը մեզ պարտադրվել են։ Այո, մեզ պարտադրվել են։ Ադրբեջանցիները այդ հույսը ունեն երևի։ Իրավիճակը լրիվ փոխվել է։ Այս հարցը լրագրողներ վերջին շրջանում շատ են տալիս։ Ասում են արդյոք 2020-21 թվականների իրավիճակը չի կրկնվում, բացարձակապես ոչ։ Միայն այն առումով, որ մենք վշտացած ենք մեր ռազմավարական դաշնակցի այդ 5 միլիարդի զենք վաճառելու հանգամանքով, խիստ վշտացած ենք և դրա իրավունքը ունենք, դա մեզ մոտ ասոցացվում է 2020 թվականի հետ, երբ որ Բորիս Լեգրանը ժամանելով Երևան, մեր առջև մի այնպիսի հրեշավոր պահանջ էր դրել, ասում էր, մենք թուրք-հայկական պատերազմի մեջ ենք 20 թվականի սեպտեմբերի 23-ից, և մեզ ասում է, որ դուք պիտի տարածքը ձեզ տրամադրեք երկաթուղին, որ մենք զենք, զինամթերք, ոսկեղեն, հնարավոր ամեն միջոց տեղափոխենք Ալեքսանդրապոլով դեպի
կարս եւ երզրում, որպիսի այդ զենքը նրանք օգտագործեն հույների դեմ։ Եվ թուրքերն էլ իրենց երաշխավորությամբ ռուսների փաստաթուղթ կստորագրեն, որ այդ զենքը չեն օգտագործելու մեր դեմ։ Այն ժամանակ դա հնարավոր էր, որովհետեւ գոյություն էր այս երյակը Դաշինքի, խորհրդային Ռուսաստան, Քեմալական Թուրքիա եւ խորհրդայնացած Ադրբեջան։ Սա հնարավոր էր այն ժամանակ։ Մենք համարում էինք միջազգային իմպերիալիզմի ворջ, ինչպես այդ մասին խոսվեց 20 թվականի սեպտեմբերի սկզբին Բաքվում կայացած Արևելքի մուսուլման ժողովրդների համագումարում, որի ներկա էր Էնվեր Փաշան Թուրքիայից, իսկ Ռուսաստանից ժամանել էր հայտնի համայնավար բոլշևիկ գործիչ Զինովևը, եւ խոսում էր այն մասին, որ իսլամը եւ ռուսական բոլշևիզմը դրանք նույն գաղափարախոսությունն են։ Այսօրվա իրավիճակը բացարձակապես այլ է։ Այսօր բարեբախտաբար թուրք ռուսական հարաբերությունը ծայրահեղ սրված են։ Թուրքիան այսօր շարունակում է մնալ Ռուսաստանին հակադիր անտաբանի, ՆԱՏՕ-ի անդամ երկիր։ Եվ այս պայմաններում կարծել թե Ռուսաստանում չեն ընկալում, չեն հասկանում իրողությունները, նորից, այսպես ասած, բանաձև դարձած խոսքերս կրկնեմ, որտեվ որքան էլ անհասկանալի է, մարտավարության մեջ Ռուսաստանը չի ուզում մեզ դաշնակից լինել։ Ասում է, ձեր ռազմավարական դաշնակիցն եմ, հզոր զինատեսակների, սահմանը Թուրքիայից պահելու, այս 300-ները տեղադրելու, Իսկանդեր եւ այլն, այս հարցում ձեզ հետ եմ։ Բայց դե 90, գիտեք, Ադրբեջանը փող է տվել, տալիս եմ։ Բայց կարող եք երևակայել, որ 610 հատ T-90 արտադրած երկիրը տարբեր տվյալներով 100-ից մինչև 200, մինիմում 100, մաքսիմում 200 T-90 տանկ է վաճառել Ադրբեջանին։ 36 TOS համակարգ է վաճառել, տարբեր տվյալներ ասեն, կարող են փոփոխվել ինտերնետում, երբ տեսնում ես այդ թվերը, բայց ինքն էլ ունի մոտ 100-ի չափ, 36-ը վաճառում է։ Ինչպես հասկանանք, սա տրամաբանություն կա սրա մեջ։ Եվ ուր 5 միլիարդը, ուր 200 միլիոնը։ 3.5-4% համատում ես 100%։ 200 միլիոնը երբ է տվել զենքը։ Հենց էդ է, չի տվել։ Բայց երբ որ դու ուշադիր նայում ես, զգում ես, որ ռազմավարական զինատեսակների առումով, այնուամենայնիվ, դաշնակցին ապահովելու իր կարծես թե պարտականությունը ված չի կատարում։ Բնականաբար ռազմավարական զենքի արդյունքը մենք չենք տեսնում, որտեղ պատերազմը, ինչպես մեր կոմանդոսն ասեց, այսպես ստուգող կողմերին շոշափող մակարդակի չվերածվեց լայնածավալ պատերազմի, որը որ պիտի ընդգրկեր նաև մայրաքաղաքների հրետակոծություն, հրթիռային հարվածներ եւ այլն, որը տեղի չունեցավ։ Այնպես որ որի ժամանակ արդեն ուժերի հարաբերակցության տարբերությունը պիտի որ երևար։ Այսինքն այնպիսի մի վիճակ էր, երբ որ հայ զինվոր զոհվեց սահմանի վրա, որը մենք չենք տեսի, աննախադեպ էր վերջին 22 տարվա ընթացքում, էր 90-ի չափ մարդ զոհվեց, չէ՞։ Եվ պատկերացրեք, կսկիցը մեր շատ ավելի ցավոտ էր լինելու, եւ ըստ երևույթին կողմերը կարծում էին, որ զիջման գնալու առումով հայկական կողմը պիտի որ պատրաստակամություն հայտնի։ Այդ տրամաբանությունը դրա վրա է։ Ընդհակառակը, այսինքն մենք այդ կորուստները, որ տվեցինք, իմացյալ մահը նորից մեջտեղ եկավ, հաջորդ քայլը թույլ չենք տալու, որ եթե Ադրբեջանն առաջ եկավ, հարվածելու է Ստեփանակերտին, հարվածելու է Ասկերանին, Շուշիին, Հայաստանի Հանրապետության սահմաններին, Գորիսին, Կապանին։ Ադրբեջանական տխմարությունը ուրեմն չգիտեմ ուր է հասնում։ Երբ որ ասում են, մենք պատրաստ ենք փաստաթուղթ ստորագրելու, որ ռազմական ճանապարհով խնդիրը չենք լուծելու, եթե հայկական կողմը որոշակի տարածքներ այժմ տա եւ հետո բանակցային գործընթացը շարունակվի։ 94 թվականի ստորագրված փաստաթուղթը Ալիևի ստորագրած, հայր Ալիևի, զավակը որ չհարգեց, իր ստորագրածը կհարգի։ Բնականաբար ես հուսամ, որ ես գիտակցություն ունենք։ Անպայման, ես կարծում եմ, որ մենք պետք է որպես ժողովուրդ այսօրվա մեր ոգին որ բարձր է, մեր ամենամեծ առավելությունը թշնամու նկատմամբ պետք է պահպանենք, ռազմաարդյունաբերական հզոր համալիր ստեղծենք։ Նորից եմ կրկնում, 3 ասել եմ ընդհանուր ժողովի վերաբնակեցման ծրագիր անենք։ Ճիշտ եք, ճիշտ եք, այո, պետք է անել, բարոյա հոգեբանական առողջ միջավայրի պայմաններում ամեն ինչ կփոխվի։ Դուք տեսաք այդ հումորային արտահայտությունը, որ եկավ այսօր մեջտեղ, երբ ասում են հայերը խաղաղ պայմաններում արտագաղթում են, կռվի ժամանակ ներգաղթում են։ Այսինքն առողջ մթնոլորտ ստեղծվեց, մարդիկ վիրավորանքը, սոցիալական ծանր վիճակը, ամեն ինչ մոռացան։ Մարդիկ ասում էին, թե այսօրվա ազատամարտիկը այլևս չի կռվելու, գնալու է օլիգարխի շահերը պաշտպանելու։ Տեսակ ինչ արեց այսօրվա մեր
ազատամարտիկը եւ մի արդարացուն անեմ, որ այսօր մտել է մեր խրամատներ, այն զինվորները, մեր տղաները, որոնք եկել էին ռազմաճակատից, պատմում էին, ասում երբ որ մտանք խրամատ, տղաները բացականչեցին, հոպարները եկան, այսինքն մեր ավակ սերունդը եկավ, երկու սերունդ կանգնեց այնտեղ, այսօր ուզում եմ մի հետաքիշ համացուներ կատարել, բարոյահոգեբանական միջավայրը ինչու փոխվեց հոգուդ մեզ այդքան, այսպես, մեծ ամպլիտուդով, որտեվ երբ որ խրամատ է մտնում այն զինվորը, որը 20-22, 25 տարի առաջ ազատագրել այդ բլուրը, այդ քաղաքը, այդ գյուղը, եկել է զինվորին ասելու, տղաս, այստեղ ես քանդուք հարապ արեցի ադրբեջանցիների այս զորամասը, այն զորամասը, այստեղ վայնասունով փախան, եւ այլն, եւ այլն. Դուք պատկերացրեք, Ադրբեջանը փորձեց հակաքարոշչություն իրականացնել, ինչ որ մի ավտոբուս, միկրոավտոբուս ցուցադրեց, որտեղ 3 հոգի նստում են կամավորականներ, մեկն է ռազմաճակատ, ի հակակշիռ մեր արածի։ Հիմա այդ կռված ադրբեջանցին, վետերանը, մտնում է խրամատ եւ ինչ պիտի ասի նորակոչիկ ադրբեջանցի զինվորին. Տղաս, այստեղից մենք հազիվ մազապուրց փախանք, այս բնակավայրը շրջապատել էին հայերը, մի փոքրիկ միջանցք թողեցին, այդտեղից մի կերպ ճողոպրեցինք, դենել մերոնք կոտորեցին, այո, եւ պատկերացրեք, ինչ պետք է պատմի նա։ Պարոն Մելքոնյան, Քրիստոս ասում է, որտեղ որ ձեր գանձերն են, այնտեղ էլ կլինեն ձեր սրտերը, կոչանելով գանձեր դիսել երկնքում, այդ համատեքստի մեջ։ Այսօր մենք կապիտալ ունենք, որոնք գտնվում են որոշակի պաշտոնյաների, որոշակի տնտեսվարողների ձեռքին, եւ այդ կապիտալը շատ հաճախ օտար բանկերում են, այդ կապիտալը բիզնեսի տեսքով շատ հաճախ ուրիշ երկրներում են, լինի Վրաստան, լինի ռուսական այդ հայաշատ համայնքները, եւ որոնց ղեկավարները նաեւ կամ տերերը նաեւ գեներալներ են, նախկին կլինեն կամ ներկա, այսինքն իրենց սրտերը այնուամենայնիվ իրենց գանձերի հետ են։ Հանկարծ տպավորություն չստեղծի, թե այդ խավի պաշտպանն եմ ես, բայց հավատացեք, երբ որ խոսում էինք, թե սոցիալական որ խավերը որտեղ կհայտնվեն, ես ասում էի, որ հավատացեք, այդ խավն էլ է գալու կանգնի մեր կողքին։ Մարդիկ գիտենք, որոնց չեն սիրում հասարակության մեջ, այդ մարդիկ իրենց ունեցած ձեր պահած գանձերից հանել էին և առաջին ճակատ էին ուղարկում, ռազմաճակատի գից, որտեվ գիտեք ինչ կա, 1915 թվականին, երբ որ թուրքը մտնում էր հայկական գյուղ, առաջին հերթին չքավորի տունը չէր մտնում, մտնում էր մեծահարուստ հայի տուն, նրան էր առաջին հերթին կողոպտում, սպանում, հետո նոր անցնում էր չքավորներին, որտեղ հարստությունն ընտեղ էր, իսկ թուրքն էլ տենչում էր այդ հարստությանը։ Ուրեմն մարդկանց ուղեղին ևս հասավ այդ իմաստով, որ այստեղ տարբերություն չեն դնելու, էթնոցիդ և գենոցիդ է լինելու, որտեղ քեզ սպանելու են այն բանի համար, ոչ թե որ դու կապույտ արյուն ունես, ազնվազարմ ծագում ունես, իհարկե սա ճակերտյալ եմ ասում, այլ որ դու հայ ես, այսինքն ցեղասպանության իմաստն այն է, որ քեզ սպանում են էթնոկրոնական հողի վրա, էթնիկ պատկանելության հողի վրա, մասնակի կամ ամբողջական ջարդի պարագայում, ուրեմն մարդկանց մոտ եկավ նաև այդ մտայնություն, ես այն կարծիքին եմ, որ այդ խավին այն մարդիկ կան, որոնք ասում են, գիտեք, արդյոք մենք որ այդ ֆսիկոչեր ենք հնչեցնում, թե թող բերի այսինչ այսքան տա, այնինչ այսքան է գողացի, այնինչ այնքան է գողացի, բերի թող տա, ես դրան կողմնակից եմ, բայց դա գիտեք ինչ, ոչ թե պիտի լինի ինչ-որ վայրի վերով, ձևով, ինչ-որ հարցակումներով, պարտադրանքով, ավելի շատ գիտակցաբար, և ամենակարևորը, ասում եք, բանկերում են նրանց փողերը, դրսում են, դուք կարծում եք, եթե այդ խավը ուզեց իր հարստությունը Հայաստանից հանել, կամ արդեն մի մասով հանել է, մենք կտուժենք դրանից, ուրեմն խելոք պետք է վարվել դրա հետ, եթե մեր ժողովրդից է թալանվել այդ փողը, ուրեմն պիտի բերվի նաև մեր ժողովրդին, ոչ թե թույլ տանք, որ այդ փողերը մեզնից ընդհանրապես հեռանան, ուրեմն պիտի խելոք ձևով վարվի, եւ մենք հասկանանք, որ մենք մեկ ազգ ենք, մենք երբևէ այսքան լավ վիճակում չենք եղել վերջին 900 տարվա ընթացքում, հավատացեք ինձ, ոչ առաջին հանրապետության շրջանում, ոչ նույնիսկ Կիլիկյան Հայաստանի ժամանակ, երբ որ շրջապատը անընդհատ թշնամիներով լցված, մենք չէինք կարողանում գոյատևել և 300-ամյա պետականությունը կորցրեցինք, հիմա մենք ամենանպաստավոր վիճակում ենք, և ամենակարևորը, դիվանագիտական ճակատում բան է փոխվել, երբ որ մենք ասում էինք Արցախի վերադարձը Ադրբեջանի կազմ,
ենթադրում է ցեղասպանություն, կարծում էին, թե սրանք ուղղակի խոսքեր են, եւ մենք ասում ենք, այն վայրագությունները, որ արեցին ադրբեջանցիները, դրանք ստիպեցին աշխարհին, արդեն եվրոպական ատյաններում խոսել այն մասին, որ բան է փոխվել, մենք պիտի հասկանանք, որ ինչպես Կոսովոյին մենք պետականություն շնորեցինք սերբական հողում, հային պիտի թողնենք իր հողում ապրի Արցախում, այլապես ադրբեջանին վերադարձը կնշանակի ցեղասպանություն։ Իսկ մենք, որ ցեղասպանությունից դաղված ժողովուրդ ենք, երբեք թույլ չենք տա ցեղասպանություն։ Երբ որ երբեմն ասում են ագրեսոր, ագրեսոր, գիտեք, կարող է շատերը չհասկանան, ես ասում եմ, հպարտության բաներ են մեջը շարժվում, երբ որ ագրեսորից են խոսում, որտեվ զրկված, զարկված, խեղճ ու կրակ ժողովրդից մենք հասել ենք մի վիճակի, երբ որ հայրենիքն ազատագրելու համար մեզ ասում են ագրեսոր, թող ինչպես ուզում են կոչեն, մենք ազատարար ենք, բայց մեր կարգավիճակը փոխվել է, մենք հաղթող ենք եւ պիտի շարունակենք հաղթել։ Շնորհակալություն, պարոն Մելքոյան, մեր հրավերն ընդունելու, մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն։ Ժողակատ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, եւ մեր զրուցակիցներ պատմաբան Աշոտ Մելքոնյանը։ Մնացեք սիրո եւ խաղաղության մեջ։